Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Միասնական տոմսային համակարգի ներդրումը հունվարի 1-ից ենթադրում է նոր տեսակի վճարային համակարգեր, ենթադրում է նոր տեսակի սակագներ, տարբեր ժամանակահատվածների համար, չգիտեմ, օրական, շաբաթական եւ ամսական, եւ ընդհանուր տրամաբանությունն է փոխվում վճարման այդ համակարգի։ Բայց որ ամենակարևորն է, մենք նախկինում էլ ասել ենք եւ իրականացնելու ենք այս տարի արտոնությունների փաթեթի նախագծի ընդունումը, որտեղ որ բոլոր այն խմբերը, մասնավորապես թոշակառուները, մասնավորապես դպրոցականները, մասնավորապես ուսանողները եւ այլ խոցելի խմբեր, որոնք որ իրապես կարիք ունեն աջակցության ֆինանսական տեսանկյունից, իրենց տրվելու է արտոնություն նոր միասնական համակարգում։ Եվ սա է ընդհանուր տրամաբանությունը, որի մասին մենք խոսել ենք, եւ կարծում եմ ցանկացած եթե օրինակ բավարարչապով ծրագրություններ լինեն ու ամեն դեպքում մտնի ավական օրակարգ։ Գիտեք, ես մի բան կարող եմ ասել։ Նախկին քաղաքապետը որոշակի տրամաբանություններ տեսնում ենթադրում եմ, երբ որ գնում էր օրինակ նոր գազելներ, որոնց 30-40%-ը այսօր անսարք են։ Ես կարծում եմ, մեր տեսլականը, այսօրվա քաղաքապետարանի տեսլականը, քաղաքային իշխանությունների տեսլականը այն է, որ հանրային տրանսպորտը գերակա է, եւ հանրային տրանսպորտում որակը երևանցիների համար, մեզ համար գերակա է։ Մենք այլևս չենք ուզում վերադարձ ունենալ դեպի նախկին վատ համակարգեր, դեպի նախկին վատ շարժակազմեր։ Մենք չենք ուզում մաշված վատ շարժակազմեր ունենալ ապագայում, եւ միակ խնդիրը, որ մենք լուծում ենք, դա հանրային տրանսպորտի որակի խնդիրն է երևանցիների համար։ Առանց հասարակության պատրաստելու, պարոն Ավինյան, հասարակությունը պատրաստ չէ այս համակարգին, այ դա է խնդիրը։ Դուք դուրս եկի, գնացեք մետրո, գնացեք կանգնեք ավտոբուսի այդ Վեմ հարգելի գործընկերներ, տեսեք, նայեք, յուրաքանչյուր նման մասշտաբի ռեֆորմ ունի ադապտացիոն շրջան, այսինքն որևէ մեկս, երբ որ որևէ նոր բանի սովորում ենք, դա որոշակի ժամանակ պահանջում է, եւ մենք ինչու ենք սկսել 2 ամիս շուտ այս աշխատանքները, որպիսի այս ձեր մատնանշած բոլոր խնդիրները ի հայտ գան, եւ ձեր մատնանշած այս խնդիրները մենք այս 2 ամսվա ընթացքում կարողանանք լուծել։